Կողմ 67 Քանի որ կոճակները չեն աշխատի, նորից եմ քվեարկության դնում հարցը։ Քվեարկություն։ Կողմը 65 Ումը չի աշխատի, ասեք։ Ձեր բարձրացրեք։ Խնդրում եմ ձեր բարձրացրեք, պահեք։ 1 2 Սոֆիա Հովսեփյան։ 3 Ժողովուրդ ջան, 65-ին գումարած 3, որոշում ընդունված է։ Վերջին անգամ են քվեարկության դնում, խնդրում եմ։ Քվեարկություն։ Կողմը 68 դեմ 2 ձեռնպասերով որոշում ընդունվել է։ Հարգելի գործընկերներ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված